Իրօք դուք արդարութիւն էք խօսում, ո՛վ ժողովք, ճշմարիտ դատաստան էք տեսնում, ո՛վ մարդկանց որդիներ։ Արդարեւ սրտով անօրէնութիւն էք գործում, ձեր ձեռքերի խախտումները կշռելով էք մատուցում երկրի վրայ։ Ամբարիշտներն իրենց մօր արգանդից շեղուեցին, ծնուելուն պէս սկսում են սխալ ընթանալ ու սուտ խօսել։ Նրանց թոյնը օձի թոյնի պէս է, խուլ իժի պէս, որ փակում է իր ականջները, որ չլսի թովիչների ձայնը, թէեւ վարպետութեամբ հմայում են։ Նրանց ատամներն իրենց բերանների մէջ փշրիր, ո՛վ Աստուած։ Երիտասարդ առիւծների մեծ ժանիքները կոտրատիր, ո՛վ Տէր։ Թող նրանք հալուեն անարդար հոսող ջրերի պէս, երբ նա աղեղը լարում է, որ նետերն արձակի, թող դրանք կտոր-կտոր լինեն, խխունջի պէս, որ հալվում է։ Նրանցից ամէն մէկը թող կորստեան մատնուի, կնոջ վիժած զաւակի պէս թող արեւ չտեսնեն։ Ձեր կաթսաների փշերի տաքութիւնը զգալուց առաջ իր բարկութեան մէջ մրրկահողմի պէս ցրիւ է տալու դրանք, եւ չորը, եւ դալարը։ Արդարն ուրախանալու է, երբ վրէժխնդրութիւնը տեսնի, իր ոտքերն ամբարիշտի արեան մէջ է լուալու։ Այդպէս մարդ կարողանալու է ասել. «Իսկապէս, արդարի համար վարձատրութիւն կայ, իսկապէս, Աստուած է, որ դատում է երկրի վրայ»։